Si de dineres te da su men, bari bari luis, bari chapat or boloris, mermo jam tasnam, alexetanechi, yesel, canivor kitek, mikichivan datselem, kefitalit onkelem, gorteres hetu arachen menatel, u aravot bari luisov, skaseti im makrutian. Vlog-ը ասի ձեզ եմ հետ մոտիվացնեմ ճիշտ է հանգստյան օրերին բնականաբար պիտի հանգստանաս, չէ՞, բայց թե հայկինը ոչ հանգստյան օրերին է հանգստանում, ոչ էլ սովորական օրերին, որովհետև եթե մամա ես, եթե կին ես, եթե ընտանիք ունես, բնականաբար պիտի աշխատես. Ես պահին իմ ննջասենյակում եմ, ամեն ինչ հավաքել եմ, որը անհրաժեշտ էր հենց դեպքում Ալեքսիս գրատախտակը բարձրացրել եմ վերև, հատակն ավլել եմ սովորական իմ ավելով ու մտածում եմ մամաս կա գնա, հետո կսրբեմ, որ հանգիստ նորմալ չորացվի, ստեղ նույնպես սեղանն եմ բարձրացրել վերև, այս երկու սենյակը հասցրեցի ավլեմ ու լույսն անջատենք, ու մտածում եմ, ասում եմ, չէ, բեր ես մենակ չանեմ իմ գործերը, ստեղել ես վիճակնա, ինչ կա չկա բարձացրել եմ, ասեցի առավոտ բարի լույսով ձեզ մոտիվացնեմ ու ասեմ եկեք միասին զբաղվենք մաքրությունով, երեք գնել եմ մաննի կրուպա, քանի որ հեսա, քանի որ մակֆայիննա, տեսնենք լավն է, լավը չի, ես մառանիկինն էի ուզում, չկար, վերջը վերցրեցի մակֆան, նախ Ալեքսես որ կաթը տեսավ, ասմով այ մամ ջան, բամանի կաշա չէ սեփի, բացի դա ես էլ էի պլանավորել եփեմ, որ երեխեն ու ես ուտենք կաթը կաշան, դե բնականաբար օգտակար է, ստեղ հավաքել եմ ընկույս հեջ, չգիտեմ, մեջը լավն է, լավը չի, լավ որ հավաքել եմ, այս ավոր պարապեմ, կջարդենք կերևա, ընկույս ասի, սխալվեցի էլ, իդուք էլ չեք ասում, որ սխալվեցի, ինչ էր, տխիլ, պնդուկ, այս ամի հատ հավաքեմ, ամեն ինչ ինի բերեմ, ու միասին կջարդենք հիմա, ասելիքս ինչա, դուք էլ մոտիվացվեք, եկեք միասին զբաղվենք մաքրությունով, որ ասեմ շատ սենց կեղտոտա, չգիտես ինչա, չկա նման բան այս սեզոնին, չգիտեմ ձեր մոտ տենց ձարնում, թե չէ, խոնավ բնատելի մայական պայմաններից ելնելով, սիրելիներս, մեր լամինատի վրա, պատերի անկյուններում, սենց սեռյավուն, փարեր առնում, հիմնականում, որ ասում եմ մաքրություն, այս հրա մասին խոսքը, այդ փարերն եմ հավաքում, մի խոսքով, դրսում հուսադրող արևա, հեչ չգիտեմ, լավ արև կլնի թե չէ, բայց տան պատերի ցիրտս նեղվում է, այն շունչս կտրվում է, մաքուր օդ եմ ուզում, որովհետև գրիպոզ վիճակ, մեր մոտ իմ բաքսի ընկերոջը չեմ անջատում, ես արդեն ինչքան վախտա, վախտա, մի խոսքով շատ չերկարացնեմ, սիրելիներս, արագ ավլեմ, նորից այս ամենը իջացնեմ, մամաս կգա կգնա, հետո արդեն տեղը-տեղին կմաքրեմ, գնացինք, ահա, սիրելիներս, եկելա իմ այն ամենահավես, ամենահաճելի պահը, շունչս կտրվում է այն ձևի, պատերս կոմպոլի պայտես, մի կողմ դնեմ, թողել եմ, որ կովես էպ եմ բրնեմ, միաց ենց ոտերիս հետ կմաքրեմ, որ հավասարը չապ չորանա, առանց բերևից է հետ կերի, հիմա սիրելիներս, միատ սուրջ դնենք, սրջենք, ու դարերեք բանի ուսում էի, որ այն հյուրասենյակի
ahoy kaham levanam ham çeğaz çeğaz levanam hala tesne mesol kstatsi teçe bayts te bnakanabar inche vetanele khekcan inche tanelu ah kasan velu vaki ամեն ինչ ասենց հերթով շարքով կարքով հա ստողամ ստեղ պատրաստ ասեմ որ այս ընթացքը մերոնք եկան մամայի հետ կոֆե խմեցինք Ալեքսը ընդեղ սենյակում պարկացա այս պահին չեմ էլ նեղվում դրանից որովհետև ուզում եմ որ İm uzatıbı çoğana hatta kız bacakla izmek sırpelim bir sımoratsınım sırpem da var çe noraç kovasın kov o titaz hazif hastireti bahem neyse yemin Հանգիստ պայմաններով սրճենք վրախեք ճան ու անցնենք հաջորդ գործերին կուզեի մազերս կապեմ այլ պահկան ենց նեղվում եմ մազերիս բարձի թողի վիճակից պահել կա ուզում եմ որ ինքը բացած լինի քանդած լինի Հիմա շուրջը սեպվի, գիտեմ իմ հետ սրճողները շատ եք, հաճելի է շատ շատ շատ, դուք էլ ձեր շուրջը դրեք, ռիսկ չեմ անի գնամ դուս, որովհետև գոնե կեսօր չի, մտածում եմ մարդ ես էլի. Ես մեկ չէ ոնց ահազը իմ տղեն այդ սարոտան իմ ալեքս որ չենք կարում լավանանք երեխեք էլ Սերկևիլի կորիս էլ Ռեհանի թուրմ էլ Սերկևիլի կամպոտ էլ երեք կատ կակաո որ արդեն խելագարվելու է ինչքան կարելի է Ինչո՞ւ ներվային համակարգը խախտվում է։ Այդպես։ Չնայած ասել։ Այստեղ է գնում։ Վայ Ալեքս, բալա։ Այս կոմերը նենց լավ չորացել է։ Խոհանոցում դե միշտ գործըտ մի քիչ ավելի շատ է չէ էլ նա Այս պահը ամենաշատն սիրուն իմ ամենահավես պահն է իմ սիրած պահից են որ թեթև վրայով անցնում ես որ միան լավ չորան ուզելի չունենք ստեղ ռեզին Mazeri. Kontrol etsin.
Ես տանում եմ սրանց պահը, մեր խեղճամ, իմ տղեն աստու ամեն օրը հեսաբերը, դեղ մի գնա ու լավ մնա, անահի տաղջիք։ Որ մարդ չգիտի, չանի, այս ինչ ապեր է դաղտում, ստեղ եք է դուրուն անկարը։ Davası çe es oves. Ay. Come on. Այս սուրջ խմենք, այդ արևեին ձազ դմա պատկերասնում եք, ինչ կարգի անհավես եմ, որ ամեն մի սուտի բանը վրես ազդում եմ։ Պոխարենը սուրջը շատ դավնա։ Ստեղ Որդին ասեցի չէ, որ ման միկրուպա եմ առել, այս այդ պելու ենք, չեմ սիրում, որ հետևիս պոնին բաներ այլևում, ստեղեն ես եմ հովակել, ամատեսնենք ինչ արնել, մեջը դա տարկա թելիկը, պուչատ հետ ռուս, մեր լողեցին է ել ես բավասատ։ Ասում եք էլի, ոյ, իպր արձակ ուրդամ, ուրախանում ենք խոսկի չէ, ասենք, որ աղջիկներով, ծնողներով կնարգում ենք, ասում ենք, վայ, վերջապես շատ կպարկենք, կարգին տեղը տեղին կհանգստանանք, ես կոմ ենք ոմ, բայց թե իմ մոտ չի ստացվում է շատ պարկերը, չի լինում, տարիներ առաջ մի գուց է, բայց մի յոթից հետո ոնց որ ասեղներով ինձ ծակծկեն, որ վեր կատվարդնացի։ Նամանավանդ, որ մի քիչ քեֆը թալը թետը չի իրնը, պարկացենց ամեն ինչ անգույնու անի մաստայելի, թվում ուզում ես վեր կենասկում եմ անգասքայլի շրջը ես։ Դենաս ինչ կա չկա։ Հրախիկ չոն։ Եմպես որ սորանցի 22-ուսնա։ Դեկ դեմբերին էլ ենք հաջողություն ասում։ Դեկ դեմբերին, հոգ դեմբերին վրազում եմ շատ։ Մտնում ենք նոյեմբեր։ Հատեսնենք ինչ կլնի, ուղանց կլնի։ Ալեքս ջան, էդ ինչ ես նայում։
Այդ ծերիցը դենը դիվ քանի աղբաման չի գնացել։ Դե այն կոմ դիր, որ աչկս չունի դրան։ Շուտ արա։ Դե լավ, ապրես։ Երկու րոպեից կհայտնվի աղբամանը։ Ես քեզ խոստանում եմ։ Փոքր ցեպունի, բացվովի, փակվովի ու կլորի տեսքով։ Կենտրոնացել ա դրա վրա ու ուրդնում ա հետը տանում ա։ Կամ բան։ Ես խմեցի իմ սուրճը, երևի թե դուք էլ ձերը, ինչ ա մնում ինձ անել, վեր կենալ, ասաց իմ բաժանորդներից Ֆլորա տատիկին, թե վերես կշտել, մազերս հավաքել, նեղվեցի մի տեսակ մազերիցը շատ ու կաշը եփել, գնացիք, բոլորիս լավ օր, հաճելի դրամադրություն։ Բարի լույսը մասում, սիրելիներս, մեր մոտ արդեն առավոտա և տեսնում եք, որ պատրաստվում եմ մեր շիլան եփելուն, վերցրել եմ այս անգամ ռուսական արտադրության, ճիշտն ասած միշտ օգտվել եմ մարանիկից, բայց խանութում այդ պահին չկար, վերցրեցի, ուրեմն ռուսական է, 4, 5, 6, քանի որ ինձ անծանոթ ա, սիրելիներս, 6 գդալ եմ լցրել, սպիտակածավարը, այստեղ տեսնում եք, չէ, կաթե ինչքան ինքը սերոտ, յուղոտ, ստենո եք, ինչ կաթա, հիմա վերցնում եմ բաժակ, իմ չափի բաժակը, ես մեկ, երկու, երկ երեք, բայց կարելի ա, 4, 5, այսինքն 1 լիտրի չափով, սիրելիներս, սերը մի կողմ դրի, չեմ սիրում սերոտ, եթե անկեղծ, այստեղ ավելացրեցի 6 գդալ, ընդհանրապես մի այ այսպիսի չափի բաժակով կաթի դեպքում գդալու կես ենք լցնում, այսինքն 5-ի դեպքում 7-ու կես ենք լցնելու, ու տեսակ սիրելիներս բաժակը նորից ներկվեց կաթի գույնով, թափանցիկ չեղավ, ինչը վկայում ա կաթի լավ որակի մասին, չեմ հիշում նկարելու ժամանակ ասեցի, թե չէ, որ լավ կաթը կողմնակի համ, հոտ, նմանատիպ բաներ պիտի ունենա։ Այնպես որ ավելացրեցինք սպիտակածավարը, իրան այսպես լավ խառնելու ենք, որպեսի գմբիկներ չառաջանա, ոչինչ չառաջանա, տեղափոխվենք գազօջախի մոտ ու գազօջախից այն կողմ չենք գնալու, այսպես անընդմեջ խառնելու ենք, այսինքն ստացվեց, որ մի բաժակին ավելացրել ենք գդալու կես սպիտակածավար, սպասենք եփվի ու շարունակենք։ Խնդրեմ սիրելիներս, այստեղ արդեն տեսնում եք, չէ, որ շիլան լավ
հասցնում եմ խտանամ։ Խտանալու պահից սկսած, եթե շատ յուղոտ եք սիրում, կարող եք ավելացնել կամ յուղ, կամ կարակ։ Ես նախ ընտրում եմ կարակը դնել մատուցելու ժամանակ։ Մարմանդ տեսնում եք ինչքան հարթ գեղեցիկ ձևով եփվում եմ, ու հենց այս պահին սիրելիներս ավելացնում ենք շատ քիչ աղ, քանի որ աղի հետ զուգահեռաբար ավելացնելու ենք շաքարավազ։ Եթե շատ շատ քաղցրեք, սիրում շատ լցրեք, ես տեսակ 1 լիտրի համար նախ ընտրեցի 1.5 ճաշի գդակ, ու թողելու ենք ևս 2 րոպե եփվի։ Ահա սիրելիներս, այստեղ արդեն տեսնում եք եփված մանիտաշան Ալեքս Արիազիս, պատեժելուց հետո արդեն կարելի է ասել, ինքը շատ շատ է սիրում մանիտաշան։ Բաժանորդների ինքնիրանը տարա։ Չվրազս կեր բարքին հազը տանցնի ալեք բալա։ Կուշ կարող ատակ լինի համովա։ Մամա, այլի տես թողնա տատի տուն։ Հա, բայց կամ մամ, այն մամ, բոխերով տուն եք նկարեմ, հոգ հոյակու պիկտի բերի անպայման։ Այո, եթե դասերը տանես, նկարները նկարես։ Հա, հա, կարո՞ղ ամեր տուն։ Կարող ամենք գնանք իրանց տուն։ Ինչի դա, եթե ինքը չգա, մենք կգնանք։ Վերշարով չեն կերթա, չէ։ Տոպրակով։ Ինչ տես դնի տոպրակիտ մեջ։ Գիշերանոցըդ։ Ալեքս, նկարելու վաղ տենց ամոտ բաները չէ։ Չէ, տոպրակիտ մեջ։ Հա, բայց այդ հետո կասենք։ Ահա, շատ համովա։ Շատ համովա։ Համովա, չէ, ասես։ Մենք հերերի կսարքենք։ Հացով տան։ Ես ցերտեմ հագնիում կոկնոցը, ու ես սարքեմ։ Հոսրտիկս։ Էլ ինչ չջայնացնես։ Տարար եմ մսնոցը քցիրախ։ Այո։ Այո։ Շատ համովա։ Դեկեր։ Այ որ գրեմ, նկարեմ տունիկս, կթողնես նրան շերտովս։ Եթե ինձ լսես, կարողա թողամ։ Ահա։ Եթե ինձ լսես։ Հա։ Տակ տակ կեր, որ հազալը տանցնի։ Հրահոքոր իրան հարահարցնենք, հրա իրան կարվեն, եթե չեն գա, մամը մենք տոպրակով կգնանք, իսկ եթե կան, եթե չկան, մամը մենք կգնանք։ Աթորից կուր։ Հիշում
Ինչ մեզ որ պապայի հետ է մենք ման մի կասը։ Հիշում եմ։ Ռուսաստան։ Հա, որ պապան եկավ, ֆեմորին դիմավորեց։ Ուհ։ Լարես նստել սամարյոթը չէ։ Ես։ Հիշում եմ, այն որ մենք երենք երեր։ Ուհ։ Որ կալուգայ մեր տանը էպ մենք հիշում ես։ Հիշում եմ։ Ոչ չեմ հիշում։ Հա։ Դեավորդ։ Ինչ է կարակով, որ կարակով համով լինի։ Դեկեր։ Արդյոք չես։ Դեկեր։ Իրոք համով ա։ Հա։ Որ ես էրի հակնեմ, մերի կարանք մաննի կարշան սարքենք։ Հոցով։ Իմ կոգնոցը կարամ հակնեմ ու սարքեմ։ Բայց չեմ կարող անում կթարիստակ լծնեմ։ Հոքոր ասերա։ Ասար Ալեքսին կտամ, չէ՞։ Իսկ բերերու ենք Ստեփանաբան։ Ուհ։ Դասա անպայման։ Անպայման։ Շատ համարա դեկեր, տալքիմ հազը տացնի։ Մի հատ եմ մի բան հարցնեմ ու սիոերի։ Ուհ։ Իսկ դու թուղթ տորակրելու ես։ Դեռ չգիտեմ, տեսնենք։ Ընդամենը թուրս տորակրես, ընդամենը տոպրակոտ վերցրես ու գնանք հոգորանց տուն մամա, ինչ։ Հանքը գնանք երանց վարը ծրմավ տոտայի հետ։ Սովինար տոտայի հետ, վայ ալեք։ Եթե պակ լինի են, նյուսը կգնանք։ Վայ ալեք։ Չէ ման, հիշում ես, այն որ ծրմավ տոտան ինձ որ ճուտիկ էր նվիրեր։ Այդ հիշում ես, չէ։ Դու հիշում ես։ Հա։ Ես մոռացել էի, այ դու հիշում ես։ Հա։ Մոլոդ։ Այն որից խաչն է վիրել ծայմակ տոտան։ Այն նաև դա է, լի չէ։ Հա։ Այդ կարայի հետ չենք պարապի, չէ մա։ Պարապելու ենք։ Այն մեջ չենք պարապում է։ Խառնի որ կարաքը լավ տարածնի։ Գրնի տաք հանի։ Դեր մի կեր, արդեն շատ խաղացիր, հա Ալեքս ջան։ Դակ դակեր, որ համավալնի։ Ես ապապան, որ վիդյան մե այդ են ադուման նիկաշա ես ուտեմ, շատ կուրախանա, կասի ապրի Ալեքսը։ Բայց ինչ է պտի ուրախանա։ Ոլով հետև է լավ ուտելիքա երեխաների համար ճիշտ ուտելիքա։ Օրինակ ես կգնայի տատի տուն, մինչև ես վերկենայի ու գնային հոգորանց տուն։ Այ նենակ զանդ ես ասես Ալեքս, Ալեքս, իչի, ես էլ իչնելու եմ։ Մինչև հավաքես։ Դոպրակը տա։ Արի գիտես Երեմիկի համար ինչ տանենք։ Ինչ։ Կոնֆետ։ Հոցով տա։ Այդ կոնֆետը լավ բանա, ես սիրում եմ։ Հա, բայց շատ կոնֆետը ատամները փչացնեմ ա։ Իսկ Երեմիկին ա։ Երեմիկի մաման էլ չի թողա ինքը շատ կոնֆետ ուտի։ Մամ, իսկպես իսկ նրա ասեմ այն ինքը շատ ուտես։ Բա ոն, բոլով երեխաներն են ուտում։ Ինքը ինչ ասել, ինձ ասել, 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 ասել,
Այնակ երեմ եք է սալա, վալեքս, հա, բոլովն է լուտում եմ։ Ակ կել, որ հազտ գոմ է պապ։ Ահա, շատ համով էր։ Դեք ես։ Այնակ ես ես մաշուրկով կուսեի։ Այս ենց հավես պաներ, մի խովք։ Ինչ էր համովա։ Հա, ընքան է համով։ Երեխեք ճան, գրարումներն եմ կարդում, ինձ ասում եք, որ Ալեքսը չի ուզում նկարվի, բայց խոհանոցան են է գիս համար, վեր կոցող տոնում եմ, մի գնա, կանգնի, խոհանոցան են է գիս համար, արդեն ուրիշ, են մեր է գիմար եմ նկարում, ուրեմը գլինչիքներ է իտխամ, մի լաց, մի կոց, մամա, ես էլ եմ ուզում նկարեմ, ես էլ եմ ուզում տխեմ, վերջը, ու, մի էլ ոչ թե նկարում ենք, այլև վայելում, ոնց եմ սիրում, ես ես ռեցեպտը երեխեք ճանհելը ստեն նայեք էլի, ոնց կարելի այդ չսիրել այս բաղադրատոմսը, ոնց կարելի այդ չհավանել այս բաղադրատոմսը, որ ինչ էլ անենք չի պճանալու։ Մրասամում։ Շատ համովա։ Ել չեմ ուզում դու կերել ալեքս։ Ես պահին դրաղավ ես է չկա։ Ես արդեն հովացա։ Սայն սիրոն։ Հեղթով, շարքով, կարքով։ Ուտում ես ու տխենք, սրտի կստա, ես եմ տխնվոմ, սես ուզի։ Դու ես տխնում, հետո ես։ Հա։ Ինչ ես առում ես պիրին չիկը։ Մամա, մի ստես ես մի պիրին չիկին ես, թա չէ։ Չէ, ալեք չէ, մեղրու կարակով են գուտելու։ Ես պահին մեզ հետ ավելի ապետք, կան միսը։ Կորեցնես ու ես։ Հա, սրտիկ ես, հետո դու, էսա։ Են ինչ ես կեիր նոր լսը։ Հասո։ Կյանքիս մեջ։ Կյանքիս մեջ դու ես շատության։ Ոնց է ճաշակով ես կերալսը։ Անգամ նուրպ ու բարակ են։ Հիմա ես անմչնովա։ Հիմա դու ես, իսը շտիկես, անուշես, կանձուլես, թանգուլես։ Արի, թող էլ։ Կալիս ես, սպասի խարնենք, իսպոսի իսեք զինչանենք, արիտ է, բրնի, լծիրում, Համաձայն։ Համաձայն։ Նայի ու սովորի։ Հա։ Հա։ Ու ես կեզ մերա։
Սովորեմ, հա, բայց կողմով դզեր։ Սովորեմ, հա, կյանք։ Հա։ Ջոն։ Իմանուշ։ Իմ սրտիս կեսի շատ։ Մյուսն էլ ես դու լցնում։ Հա։ Հա։ Ոյ, երեխեք ջան։ Մենք ենք խոզում։ Վաղնը դպրոշ ենք, իմ շատ սիրելի բաժանորդներ։ Այո։ Թե վաղը։ Չէ, արձակուրդ եք, սրտիկ։ Ոյ։ Օպա դա։ Թող էդ, թող Հովաննա։ Դա քանանա։ Հովաննա, սրտիկս, արի դե։ Ես։ Դե չես ուզում, կարամ ես թխեմ շուտ-շուտ։ Ես ուղակի քո քեֆով եմ գնում։ Ես ուզում եմ քո սրտով լինի ամեն ինչ։ Ընտիս խմորեմ է, ստացել։ Կա, չէ սենց բան, երեխեք։ Նամանավանդ են սկսնակ տարիներից, են որ ոգևորված պետքի համար ուզում էի թխեմ, մեկելու չեր ելնում։ Բայց որ պետք չեր ու խոսքի մի հատ պեչենի ես ուզում թխես, նենց ընտիր ելնում ես, ասում էի հետասվատ հարսությանը, ապրի իմ բալան։ Հաստով են դու ուզում ես ինձ օգնած ելնես։ Ուզենաս ռեստորան ունենանք։ Ինչ ռեստորան։ Մենք մեր բաները սարքենք։ Հավատ ես քեզի հետը։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Մամա ջան, ռեստորանը մենք ինչ ենք անի։ Ամեն ինչ, դու խորոված քաբաբ կանես, ես էս սալատներ կսարքեմ։ Ես մարդիկ եք գանք ուտեն։ Ես էլ։ Դու էլ։ Մենք ո՞նց ենք գնում Երևան, գնացվալը։ Մենք չենք Այդ Երևան։ Մենք է ռեստորան կբացենք, անունը կդնենք Ալեքսի մոտ։ Իսկ չեն կարա մի հատ մարդիկ կան, ասեն ինչ կցականանք, կամ ասենք բան, խորոված։ Մենք մատուցողներ կունենանք, մեր մատուցողները կգնան, դու շեփ խոհարար կդնես։ Շեփ խոհարար, եփ խոհարար։ Մի քիչ մեծանաս, մի քիչ մեծանաս։ Հա։ Ու նստենք ու ուտենք։ Հա։ Համ ռեստորան ունենանք, համ մարդիկ կան ուտեն, խմեն։ Որտեղ տանը թե մեր։ Երևանում։ Էմամ։ Հա ինչ։ Հա ինչ, մենք չենք կարա այդ ռեստորանը ունենանք, եւ որ մի հատ ծմեր պատեր եկեր։ Հա։ Հա, ընդեղ ռեստորան, օ՜։ Հա։ Օ՜։ Հա ինչ։ Լավ էլի, մամ, այն որ ծմեր պապը ինձ որ ինձ նվեր բերեց, ուզում եմ ընտեղ ունենանք։ Հա, ախոր ժակըտ լավն է, սրտիկս, գանձուլս, թանգուլս, շատ լավ ախոր ժակում ես, շատ շատ լավ։ Թող շատ ատակ, թող Հովաննա, հա, ապես։ Հա, շատ կհովաննա, կհովաննա։ Ընտիս, երեխեք ջան, պրոստո համբերություն ապետք, մի լիտր բան վարեցի, բայց մեկա շատ ա։ Ես պահին հատքան կանգնել ու հավես ու քեֆ ու հալ ու տրամադրություն չկա, թող Հովաննա։ Ինչը կհովաննա։ Դե թող Հովաննա, հա, ապես։ Հա, մենք է գիտես, որ մենք է ռեստորան պտի ունենանք։ Ես օրինակ կուզենամ իմ տղեն ռեստորան ունենատիր։ Հա։ Անունն էլ դնենք Ալեքսի մոտ։ Ահա։
Այս այսօր ես բրինչիկը ճզմի, տակինը մի հատ ուշադիր նայի, տղա ջան, առանց վրազելու մենք ոչ մի տեղի չենք ուշանի։ Օրինակ դու ինչ կկուզեիր խողար արտանամ։ Ես աղցաններ կսարքեի։ Ու ես էլ կուտեի։ Կուտեի։ Դու օրինակ քյապապ կանեիր։ Որ ես նստեմ ուտեմ։ Համ դու կուտեիր, համ մարդիկ կգային կուտեին։ Համ ես կուտեի, համ էլ մարդիկ։ Խորոված կանեիր, խաշլամա կանեիր։ Էր ինչ անեի։ Շեֆ խոհարար, ինչ կանի, ամեն ինչ։ Մենք չենք կարա ռեստորանում շեֆ խոհարար ճարենք։ Դու կդառնաս, էլի։ Սիրո գլխարկը կդնես։ Ես։ Չէ, մեծ տղա կլնես ընդով, թե վերեց։ Մամա, սա կգնոր չի, ես սա կարում եմ հակնեմ։ Հա, սրտիկս։ Թե վերեց սիրուն կկշտես ու դավայցի։ Չզմես կջխային անամ արդեն, ես կեզ երեկ անգամ ասել եմ։ Սյո, ստացվեց։ Ապրես, ես գիտեմ, որ դու ամեն ինչ էլ կարաս անես, ամեն բան։ Տենց բան չկա, որ դու չկարող անաս անես։ Տենց բան չկա։ Դու շատ լավ տղա ես, շատ։ Դա, պարոն աղաջանով։ Ջանի, ես ենքո մարդիկ չկան, չէ՞։ Չէ, հլադեր չկան սրտիկս։ Ինչի՞։ Որովհետև կիսատ ադար։ Մի հատիկ է փորձեմ ուսիո, ու ես կարելի։ Հա, սրտիկս, տով, բայց շոտ ատով, թող քիչով անա անուշս։ Մամ, ջան, Ռանայի, սիրուն, իսպես քեզ տենց նկարեմ, տեսնում եք, ինչքան էլաստիկ և հաճելի նրբաբլիթներ են ստացվում, ես դեռ շառնակում եմ թխել, քանի որ ահագին էլ ստացվելու է։ Հլը դեռ մի ամբողջ չափաբաժին չեմ պատրաստել, իրապաղադրա տոմսը լիտրու կես կաթ, կես լիտր ջերմուկ, ամբողջական բաղադրա տոմսը կգրեմ, կտեսնեք, ու մեկը մեկից այսպես հաճելի ու լավը։ Խնդրեմ, սիրելիներս, տեսնում եք, իզուր չէի ասում, որ սրանից նրբագույն ու ջերմակ չի էլ կարա ստացվի, տեսեք ինչքան ջերմակ սպիտակաթույր նրբաբլիթներ են ստացվել, խնդրեմ, թե մեկը, թե մյուսը, վերջը որն էլ բացենք մեկը մյուսից, ստացվողը շատ լավը։ Ես այս դեպքում մատուցելու եմ մեղր կարաքով, բայց բնականաբար գիտեք, կարող ենք ամեն ինչով էլ մատուցել։ Դե ինձ սիրելիներս, այսօրվա համար նախատեսեցի այսքանը, ձեզ ասում եմ ստեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Ահա սիրելիներս, երեկոյան կողմ արդեն, այստեղ ունենք այս համով նրբաբլիթները, սրանք բնականով ծածկել են, որովհետև այսքանը լրիվ բավական է, դեռ մի բան էլ ավելի, որ թեյ խմենք մեր ու տղա, հիմա թեյ ստում է, ուտող սահմանափակենք, մենք
Alexis պատ վերներ, չուզեցա իրան անտարբեր թողամ, ու եղեք շատ պատրաստեցի, ստեղ ձերքս ընկավ այս Royal Kitchen-ի տապակները, ասեմ ձեզ, որ շատ շատ դուրս գալիս է, դեռ ընդեղ Ռուսաստան մերոնց տանն է պատրաստում, որակին ընդեղ ծանոթացա ու որոշեցի տանուց հետս բերեմ, այնքան էլ հարմարա դարակի մեջ դնելուց հանում ենք. Առաջի անգամ, որ այս տապակը ես օգտագործեցի, բռնակի այս պահին ուշադրություն չէի դարձրել, հենց բռնեցին, ձեռքս միամից տեղ կպավ, բնականաբար պոչն առանձնացավ, ես ընկավ ներքև, ես համանակ ընկալ ինգա, համ զարմացա, համ վատ զգացի, համ էլ ես ինգան շարջ շատ ծիծաղեցինք, որովհետև դե իմ համար անընդ ընկալ էր. Սրանց հետի կափարիչները բնականաբար գնել են, ուղղակի ես մեկը չունի, տնից սա է դրել, բնասես մենակ էր, որ կոտրվել է, իսկ եմ մյուսներինը մենց հապեսով լավ կափարիչներ են, հեսա ծից տան, սա օրինակ միջին չափիննա, դեռ չեմ օգտագործել, 22, հա, 24 սանտիմետր, իրակափարիչով շատ սիրունա, բայց թե դեռ չեմ հասցրել, հա, օգտագործել, այնպես որ Ռուսաստանաբնակներ ջան, եթե ուզում եք խորտ կտամ, առեք, իրոք լավնա, ինձ որ տուրականիս, լավից լավը միշտ էլ կա բնականա, մայրիկ վայժան, մայրեք եք տունը տակ, բայց ես մրսում եմ մի այլ կարգի, ու չեք պատկերացնի, ես ինձ ինչքան լավ եմ զգում, երբ որ SMS եմ ստանում տարբեր կողմերից, իհարկե անձնական, որ Անահիտ ջան, ոնց եք, վերջը վլոգը նայում են, անհանգստանում են, խորհուրդներ եք տալիս, ապրեք շատ, շնորհակալ եմ բոլորիցդ շատ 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 ձեր ամեն լավ խոսքյու, լավ վերաբերմունքի համար, որ ասմամ են ինչեր փորձեցինք, այս խեղճ Ալեքսին այսօր սոդաու մեղր եմ գցե կատի մեջ, որ խմելա, ես չեմ կարադա խմեմ, բայց երեխեն էդ էլ խմեց, հելը տեսնեք օգնելու հա, թե չէ, ես քանի ժամա, ոնց որ իրա հազրքի չա, ես պահին, ես ավելի ոնց որ սենց ակտիվ հիվանդ եմ, բայց հեջ ալքով ես չեմ մնում, այնպես որ ես օրել ուրեմը վլոգը սկսեցի շապատ ասելով, խարնել էի օրերը սիրած, դուք մեկ ասի, որ այսօր կիրակի ավոչ թե շապատ, ես օրել ես ձևի որ ունեցա, որվա վերջում մի քիչ շատ նեղության մեջ ընկավ, այս թե նեղ պահերն էլ են մարդու համար, որ ասմածախով տորերը ծմրան նման կգան ու կերթան, այդ էլ կա, այդպես որ ինչ ասեմ, այսօր չգիտեմ էլ ինչ ձևի վլոգ ստացվեց, ինչ նկարեցինք, ոնց արեցինք,
ամեն դեպքում մի բան ստացված կլինի ձեզ ասեմ բարի գիշեր սպասեմ թերես հետվի մեր ու տղաթեի ենք ու անցնենք մեր երեկոյան գործերի բարի խաղաղ գիշեր բոլորիս